Թափառող Շների հիմնահարցը Խրկալակի մունիցիպալիտետի բնակության անհանգստացնող հիմնահարցերից մեկն է, որն իրականում լուրջ հետևանք է ներկայացնում մարդկանց ապահով երթևեկության կամ օրվա հոգնածությունից հետո հանգիստ վայրելու համար։ Թվում էր այս հարցը միայն ձմռան ամիսներին կամ ցտաշունչ եղանակի առկայության հետ է պայմանավորված։ Պարզվում է, որ այդպես չէ, տարվա բոլոր ամիսներին, նույնիսկ եւ ամռան շոկ ու տապ օրերին։ Թափառող Շները մարդկանց համար մեծ վտանգ են ներկայացնում։ Բոլորին է հայտնի, որ թափառող Շների քանակը քաղաքում օրստորե աճում է, չկա համապատասխան ծառայություն կամ կազմակերպություն, որ զբաղվի այս կենդանիների կերակրման ու պահպանման հարցերով։ Բնակիչները, մանավանդ բուժողները, այս հարցի լուծման միակ ճանապարհը գտնում են մունիցիպալիտետի վարչության ղեկավարությանը դիմելով։ Շատ ահավոր, շատ վնասակար, արդեն քանի երրորդ դեպքն է, որ թե մեծերուն, թե փոքրերուն հարցակվինգը, գիշերը ընդհանրապես քնելու չեն դա։ Ես ինքս հիվանդ կենիգ եմ, սաղ գիշերը քնել չեմ։ Ահավոր վիճակ է, ահավոր։ 8-10 շատ մեծ քանակով, ահավոր։ Իսկ գծելու դեպքեր ինչքան գիտեք։ Շատ, շատ։ Փոքրերունա, մեծերունա հարցակումներ, այսօր այն անգյունի վրա, այս բանին, գագոյին, այս հիմնարկը կաշխատի, խեղջին հարցակվան վրան լեղաբադար եղավ։ Իսկ դուք ղեկավարությանը դիմեք կը։ Չենք դիմել, շտը հեմի նոր դիմենք, կոր միջոցներ ձեր կարնեն։ Թե լիղամի արգուածին է բեն, իղեպևյան, իծևեն ադամիան է բզե, սակամենատ, բավշում խաոս պատարայի կագեր մեզով ես, թե լիղամ է։ Վերավիս վերավուլի է, ոյլաս կմեն են, բավշոպս է գիդեպի են, դա ռամինտ տուշեիտ լիպը տագոխմարդը գուշվելոտ, դրոգո գավուսած լիսի եմ, թելի գամի է վեր վիզին էպտ, այ ակետան ակետ, թելի կուչա, թելի կալակի ծարեն։ Խաղս է գիտեպիան, իկմինեպիան ուկ է, խամոգեղսենեպատ ծոպի արիս, ամսից խեշի, ծղալի առակ, ծաճմելի առակ, ծնագավ զետատի անդա, բավշոբիստույս ծալիան սաշիշի ուկ է դիտեպցեր ողարվիլա բարակոտ։ Շատ բավականի մեծ քանակի են աջել, ոչ մեկին պետքը չէ, որպեսի տերալենան, գիշերը խաչելով չեն թողնե քնելու, ցերեկը հարցակվինգը երեխաներուն բոլորին, ինձ էլ մի քանի օր առաջ են ձեր հարցակման վերած, պետք է միջոց ձեր կառնեն, ինչ որ կազմակերպել են, թիմում են գրել, ստորագրել են։ Այո։ Ո՞ր միջոցներ ձեր։ Անպայման պետք է շուտով միջոց ձեր կառնել։ Իսկ գիտեք այդպես օրինակները մարդկանց խաձել են։ Մի քանի օր առաջ այդտեղ երեխային վրա հարցակվավ, եթե մենք չլինենք, կկազեին այդ երեխին։ Թափառող Շների ստեղծած վտանգից խուսափել կարծես անհնար է, որովհետև ոչ միայն գիշերը, այլ նաև ցերեկվա ցանկացած պահի անսպասելիորեն հարձակվում են երեխաների, մեծահասակների, պատահական անցորդների վրա։ Արավոտ կանող շուկա գեշտայի, որ կատարնեի, Շները հարձակվում մնաց մեր 7 հոգի, մեկը զարգեց ադամներով, բայց բանջա գիշ մնաց, ուժեղ խվանեին, հազիվ պերձա, եթե հարևանները չլեին, ինձ երևի կյազեին Շները, հարևանները եկանոգության հասան, որ բանեն ենք, եթե ետ կալուսի կա, այդ մարդին ինքով է, սատ իմ բուտկանոր կա, հատեղ ժողա կենիկ մարդեմ կար, ինչ հան, ընգերոցիս կին են, էլի, բան էրավ, իկնատ բան կհավակեր, ստորագրություն կհավակեր, որ իշկան մարդություն Շները իշկան մարդու խաձել են, սիպերեք առաջինն է, ես տուրագեր եմ, որ ինչ անդերություն, որ սախսությունները, փողոցները, լացվել եմ մարդիկ վախենանգը, որ ասնին փողոցներով։ Նշված երևույթը թափառող Շների ստեղծած վտանգը անհանգստացնում է նաև գյուղական բնակավայրերի բնակիչներին։ Խնդիրները ենոր անդեր, լիկը մեր մել են որնակ, հարևանները չի են բենակվի, էտեղ բինագարել են, ծակ կհանին, մեր ծզնենգը լիկը մեկ սա ներսուն հատ։ Հապետաղակը վախենանգոր էտ կող մշարժվին։ Չել էտ ման, որենք ըմբանը մանեցեք, կապատ չէ, թապարողը զայնեն դող, վերջասնեն,
օրենքա բանկա ախեր այդպես չի էլի շադանանգ գտնիք որ մեծ վադակներ այս հավաճին երեխաները վախենանգ հա չի մնա տանին գանոթի շուն կերակարող չակա բանչակա ուզած ուզած հավ դիտանին ցիկո դիտանին